ստե մեր պապերի, մեր ծնողների գերեզմաններն են, թուրքը պետք է գա պղծի, էն ասա պղծում են էլ։ Չեք տեսնում, այդ ժողովուրդ չի տեսնում, այդ հայ ժողովուրդ չի տեսնում էս։ Թե թուրքերն ինչ են անում, Ալիևի հետ խաղաղություն, արա Ալիևն ով ա։ Հələ գնա նստի մտածի, Ալիևն ով ա։ Մավելին տեսնում էր, ես որ ծակներ մտնում։ Հələ թող ինձ տեսնի Ալիևը։ Չեք հավատում, այսինքն, որ ասում է խաղաղություն։ Չէ, ինչ խաղաղություն Թուրքի հետ, ցավդ տանեմ։ 15 թվին դերին մորցին ամբողջ ազգին, դրանց խաղաղություն, քնած սպային կաչնով սպանում այդ դրա հետ խաղաղություն, դրանք մարդ են։ Հա, հայերին խի է պահում Բաքու։ Ինչ իրավունքով։ Բա սրանք ղեկավար են, թող լինեն մի հատ ասեն, էս ինչ եք անում դուք։ Հույսը դրել է Թրամփի վրա, Պուտինի վրա, Պուտինը տվեց էլի սա Ղարաբաղը։ Ստալինը տվեց, Լենինը տվեց, Պուտինը տվեց։ Բացարձակ։ Ումից եք վախենում, արա։ Հել տղա եկել վերջապես ուր է, մեր սերունդը ուր է, որ այսօր Երևանում այդ ինչ են անում, այդքան սպանություն, այդքան իրար կոտորել, այսքան ես այդ կուսակցությունն եմ, դու այն կուսակցությունն ես, ոչ, սխալ է։ Մի կուսակցություն պետք է լինի։ Հայ ժողովուրդն ապրել է Կարեն Դեմիրճյանի օրով, կոմունիստների ժամանակ հայ ժողովուրդը շատ լավ է ապրել։ Դրանից հետո Դեմիրճյանին սպանին, Վազգենին սպանին, ժողովուրդն էլ տապալին գնաց։ Ազգն էլ հետ է, երկիրն էլ հետ է։ Էս ինչ է, թուրքն եկել մտել է ղափանում ֆռում է։ Այս ո՞վ է թույլ տվել ձեզի։ Արա դուք մարդ եք, դուք տղա եք, հրա։